Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Քոչարյան ճիշտ նկատեց, առաջիկայում մենք առիթ ենք ունենալու հաճախ հանդիպելու, որովհետև բարեփոխումների մեր պլանով օրենքի նախագծերի նոր փաթեթներ առաջիկայում կներկայացվեն ազգային ժողովի քննարկմանը, բայց հիմա գոնե իմ գնահատմամբ ամենակարևոր ուղություններից մեկի մասին կլինի իմ զեկույցը, խոսքը վերաբերում է նրան, որ մեր սպաները այսօր սոցիալական ապահովության, իրենց ապահով զգալու, ընտանիքները ապահովելու, սեփական տանիք ունենալու, առաջնահերթ խնդիր ունեն լուծելու, ինչին էլ միտված է այսօր նախագիծը, որը հիմա ես կզեկուցեմ։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է ռազմաուսումնական հաստատություն ավարտած և պաշտպանության նախարարության համակարգում սպայական պաշտոնի նշանակված սպայական կազմի զինծառայողի համար սահմանել բնակարանային ապահովության նոր տեսակ, անհատույց օգտագործման և անհատույց սեփականության իրավունքով բնակարան ստանալու իրավունք։ Գտնում ենք, որ առաջարկող բնակարանային ապահովությունը կխթանի և առավել գրավիչ կդարձնի ռազմաուսումնական հաստատություններում սովորելու միջոցով բազային ռազմական կրթություն ստանալու և կադրային զինվորական ծառայություն ընտրելու գործընթացը։ Առաջարկող բնակարանային ապահովությունը ենթադրում է 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություն ընդունված զինծառայողներին ուսումնառությունն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացում, իսկ 20 տարվա զինվորական ծառայության ժամկետը լրանալու, ինչպես նաև մինչև պայմանագրի ժամկետը լրանալն առողջական վիճակի պատճառով զինվորական ծառայության համար ոչ պիտանի ճանաչվելու հիմքով պայմանագրային զինվորական ծառայությունից արձակվելու և հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ձեռք բերելու դեպքում այդ բնակարանը զինծառայողին անհատույց սեփականության իրավունքով տրամադրում։ Բացի այդ, նախատեսվում է, որ պայմանագրի գործողության ժամկետի ընթացքում զինծառայողի զինվորական ծառայության հետ պատճառական կապով զոհվելու մահանալու դեպքում զինծառայողին անհատույց օգտագործման իրավունքով հատկացված բնակարանն անհատույց սեփականության իրավունքով տրամադրվում է նրա ընտանիքի անդամներին։ Բնակարանն անհատույց օգտագործման իրավունքով հատկացնելու կարգը և պայմանները սահմանելու են կառավարության որոշմամբ։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ և հայցում եմ, որ կհաստատեք նախագիծը։